Տեյակ եք դեպքին, մեքենայից իջեցրել խոշտանգել են այն դեպքում, երբ որ ոստիկանները խորով գնացել էին միզելու։ Դուք արտադատության գեներալ մայոր եք, ընդհանրապես ինչ դրսևորում է Հայաստանի իրավապահ համակարգի կողմից արդյոք պատվիրատուն իշխանությունը, ինչպես պնդում են։ Որ պատվիրատուն իշխանություններն են, դա անքննարկելի է։ Ես կանդրադառնամ գուցե կոպիտ, որ սա հավերժ մարմնավաճառ կոչվող իրենց քաղաքականով բնութագրվող անձը ցուցում ու հրաման տվեց իրավապահ մարմիններին, կոնկրետ ոստիկանությանը։ Խայտառակությունը նրանում է, որ այսպիսի դեպք նախ ընդհանրապես ես չեմ լսել, նույնիսկ այլ երկրների ոստիկանության իրավապահ մարմինների կողմից նման իրավիճակ ես չեմ հանդիպել, չեմ լսել։ Ոստիկանների հետ պլանավորված գործողություններ, եթե մեկը հանկարծ ասի, որ ոստիկանները տեղյակ չեն եղել կամ ընդհանրապես կամակատար են եղել, ոչ, սա կազմակերպված հանցագործություն է կոնկրետ անձանց կողմից, լիարժեք կազմակերպված ու հրահանգված իշխանությունների կողմից։ Այս տահակները ինքնահաստատման կայացման դեռևս գործընթացի մեջ են։ Հիմա տեսեք ինչ է կատարվել։ Տղան ընդհանրապես խուլիգանություն, եթե դիտենք այդ արարքը, նախ ես ամբողջությամբ տեսանյութը տեսել եմ, որևէ խուլիգանության հատկանիշ այդ արարքում չկար։ Ռուբեն Մելիքյանը ճիշտ է բնութագրում եւ առանձնատը։ Խուլիգանություն չի եղել, խուլիգանություն չի եղել։ Գալիս են տուն, տնից բերման են ենթարկում, բերում են ոստիկանություն, այնուհետև ոստիկանության աշխատակիցների ուղեկցում են ձեռնաշղթայով, որ ձեռնաշղթած չպետք է լինել նման դեպքում։ Փորձեք դուք լրագրողները շատ ավելի տեսած կլինեք, թե ինչպեսի լեկտիվությամբ են հարձակվում ընդդիմադիրների վրա։ Իսկ սպանություն կատարած վերջերս տեսանյութեր հրապարակվեց, ձեռքերից հանգիստ բռնած տեղափոխում էին ոստիկանություն, հանգիստ քայլելով, առանց որևէ խոշտանգման։ Հիմա ոստիկանները քնչական կոմիտեի շենքից դուրս են եկել ընդամենը մեկ րոպե։ Շենքում, այդ շենքը ժամանակին մենք ենք վերանորոգի, այնտեղ ես աշխատել եմ կոմիտեում, այնտեղ ամեն հարկում զուգարաններ կա, կարող են հանգիստ օգտվել այդ, եթե նման պատճառաբանություն է, բայց արձանագրենք, որ նման պատճառաբանությամբ պարզապես նրանք դուրս են եկել մեքենայից, կոնկրետ ժամ է պայմանավորվել, որ ժամին են դուրս գալու, դիտավորյալ մեքենան վարել են այնպիսի հատված, որ տեսադիտարկման որևէ սարքավորումներ չլինեն, մարդիկ չլինեն, սրանց լեկտիությունը շղթաներով հետևի մասում կապված ձեռքերով անձին իջեցնում են մեքենայից, բռնության ենթարկում, խոշտանգում, փորձում ստորացնել։ Սա այս իշխանությունների ամբողջ բնութագիրն ու սրանց գործելաոչն է։ Պարոն Պետրոսյան, քնչական կոմիտեն քրեական գործ չէր հարուցում մինչև այն պահը, երբ դատախազությունը հաղորդում չներկացրեց։ Փաստաբանները երեք են այդ մասին խոսել, այսօր նոր իրենք խոսում են հաղորդում ներկայացնելու մասին, դժվար բան է քրեական գործ հարուցել այդ դեպքի։ Հակառակ դեպքում եղել է դա, այսինքն բազմաթիվ անգամ զանգվածային լրատվամիջոցների հաղորդման հիմնան վրա հարուցվել են քրեական վարույթներ։ Եվ օրենսդրությամբ, դատավարությամբ դա նախատեսված է, ոչ թե դա իրավունք է, այլ պարտականություն։ Նրանք այդ պարտականությունը չեն կատարել, որտեղ հասկանալի է, թե ում հետ գործ ունեն։ Եվ անգործությունը սա ևս հանցագործություն է, կոնկրետ իրավապահ մարմինների և ղեկավարների և կոնկրետ պաշտոնները զբաղեցնող անձանց կողմից։ Եվ իրավապահներից սպասելիք ունենալ, ես բանը մեր հարգարժան Ռուբենին նորից օրինակ կբերեմ, որ դեռևս հույս էր պայպայում, որ նրանք կարող են վարույթ անցնել։ Բայց նաև շատ կարևոր բաներ արձանագրվեց, որ Հակոբ Աստանյան կոչված այդ ուսապարկ, ինչ էր ասել մեր տղան, ասել էր ազգադավ հակայ վիշված։ Ես հիմա կրկնում եմ մեր տղայի ասածը, որովհետև նրանք այդպիսին են բոլորը, յուրաքանչյուրն են այդպիսին։ Եվ այդ վարքագիծը այս տղայի նկատմամբ հենց հակահայ վիշվածքի կողմից կատարված գործողություններ են։ Սա ենթադրում։